Շավիզ գույշ թագոնեբակ, իդև էրդի գամոպենաբատումշի, եկսպոզիցիազը թուրկի մխատրիս, որկան կուրդուս բոլո էրդից լիս գանմալովաշի շեկունիլի պեիզաժեմի ծարմուատ գինես, սուլ որմոցան դենամուշև արիմ։ Տրապիզոնելի մխատրիս պերսոնալուրի գամոպենը բատումիս խելոնեպիս մուզեումշի գայիխսնամ, պերծերուլիտ, իլոյբի աչարաշի վիզիտիտ մխոպմա տրապիզոնիս մերմա ադգիլոբրիվի խելիսուպլեպիս ծարմոմատ գենլեպտան էրթա Հունիզեպա չատարդա, իխո խադասխանի մարդունելի տուրիզմի իխո ամշեմ տխովաշի իխո որյատասխությությասի իխո կոնպերենցի եմ շիմոնացել ու բար ուգործ բատումշի ասեմ տրաբզոնշի իխո խադասխանի մարդունելի կանսակութրեմի կուլտուրիսի մարդուլեմը կացուլիտի ասետուկատ գամոպենեմի գավակատետ ծարմատելուլի ուղեղ խելի միշիս, ումենից դախլովի դորի կուրիսի չատարդա, դա սապասուխով չատարդա դղես բատումշի։ Միքրով սազուգադոյումիստույս այնտերես